կլողանայի՞ր մեջը անի։ Միասին իմ ընկերների հետ կխաղայինք։ Հիմա կտեսնենք երեխայքը ինչ են խաղում։ Էդ ինչ են խաղում։ Երեմի դիմտակ։ Բադերն ու որսորդները։ Այո։ Նրանք իմ ընկերներն են։ Միասին մենք այստեղ ենք եկել և խաղում ենք։ Երիցուկա, գիտես ան։ Հա։ Երիցուկա։ Եկե։ Այդպես երկրորդ ծաղիկը։ Ներին ծաղիկ է։ Շատ սիրուն է, այդի սիրուն է, հոտ գալիս է ան։ Ոչ, այդ հանդ։ Այդ երոց ծաղիկ ունգան երոց։ Հավ, երոց ես ուրիշ կեմ։ Վարդագույն ծաղիկ։ Ուտեմ, գիտես չէ, հել է հիտ չկան, բոյիս մին այ, ամենով ուտում եմ ճաշա մեծանում, ուզել ամենով ուտես չէ, ապես։ Աշխարում առաջինը քրիստոնեությունն իբրև պետական կրոն ընդունած երկրում, Հայաստանում, պետք չէ երկար քայլել Աստվածի վկայությունները գտնելու համար։ Յուրաքանչյուր գյուղում և քաղաքում, յուրաքանչյուր ժայռի գագաթին և հինավուրց կիրճում կարելի է գտնել հայկական հոգևոր կենտրոններ։ Դրանցից շատերը գուցե կիսավեր, որոշ մասն էլ նոր վերանորոգված և բարեկարգված, իրենց մեջ կրում են հայ ազգի դարերի պատմությունը։ Պատահական չէ, որ Հայաստան ժամանած զբոսաշրջիկներին առաջինն ուղեկցում ենք հենց այս համալիրները, ծանոթանալու փոքրիկ Հայաստանի մեծ պատմության։ Այդպիսի մի վայր է Աղստեֆի հովիտը, որտեղ մարմնավորվել է հայ ժողովրդի մտքի թռիչքն ու կառուցողական արվեստը։ Սաղարթախիտ անտառներով ու հիասքանչ բնապատկերներով հարուստ միջավայրում կանաչների մեջ ծվարած սպիտակ այս թագուհին հաղարծին վանական համալիրն է։ Միջնադարյան Հայաստանի հոգևոր մշակութային կենտրոնը գտնվում է Մեծ Հայքի Գուգարք նահանգի Ձորափոր գավառում, այժմյան Տավուշի մարզի Դիլիջան քաղաքից 15 կիլոմետր դեպի հյուսիս։ Ավանդությունը պատմում է, որ հաղարծնի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու օծման ժամանակ բոլորի ուշադրությունը գրավել են գմբեթի վերևում ճախրող ու իրար հետ խաղանող արծիվները։ Հաղարծին բառն առաջացել է «հաղ», տեղի ժողովուրդն այսպես է արտասանում «խաղ» բառը, և արծիվ բառերի միաձուլման ու հնչյունափոխության արդյունքում։ Ըստ մեկ այլ ավանդության, այս տարածքը եղել է հաղարների, լուսանների ծննդաբերության վայր, և հաղարծին անունը կազմվել է «հաղար ու ծին» արմատներով։ Անունը կամ դեպքերը իրադարձությունը որոշվում են, մի տեսակ մեզանով չլինեն, մեր անունի անսովորը, որ մենք մեր անունը չունենք, մենք մեզ չգովեն, չասեն, չհիշեն, չտեսնեն,
ուշադրություն չդարձնել։ Մարդուկ բնական ձգտում են դա։ Ոչ թե ձգտում, այլ զգացում են։ Ես մշտապես հիշեցնում եմ ես գերեզմանների մասին։ Ես չգիտեմ ովքեր են ես մարդ։ Չեք նորմ։ Բացարձակ չգիտեմ։ Միգուցե իշխանները են պատահել։ Բանականներ են, ովքեր են, ոչ ոք չի իմանում։ Արդները չկան զրված, եթե նայեն։ Երազանքդ պահի նոր։ Որտեղ ես գցելու։ Հրսվասի, դրա մեջ։ Հալը սպասի։ Իսկո բան դեր մեջ ու բոլորդ։ Բա չի իմանում։ Դե ինչ երազանք ես պահում պահի։ Այս են, սենց հակամ, սենց։ Տատիկ ինքը գիտի։ Մենք գցեցինք։ Դեքից։ Գավ։ Հա։ Ապրեստ։ Գիտես անես ինչ ծառա։ Հա։ Սրա արանքով որ անցնում ես երազանքդ կատարվում ա։ Արի գնանք անցի։ Գնամ ընդեղ անցնեմ իմ երազանքի բանի։ Ահա։ Տես են անցնում են։ Ինչ ուզում ես բանի։ Ահա։ Ան արի որ անցնես։ Արի։ Հես ես քուրիկը նկարվի հելնի անցի։ Արի։ Երազանքը կկատարվելու է։ Տոբյանը ուղմից հետո են հայտնվել այսի։ Էս Սկզբում ուրեմն է սա եղել։ Սկզբում է սա։ Այս էլ հիմա էսի քանդել են հորք, թե հենց թանգարանն է։ Պետք է հենց թանգարանն է։ Նայ։ Էս առավոտ ժամը ցույց է։ Ապտիվացնես 11-ը։ Չէ, դա քիչ անի արևը որ շատ եղա փոխվել է, ժամը փոխվել է։ Մամ, բայց ինչ է այս մասը դիտեցնես։ Մի ստարանների դեր են տարել էս ժողովներ այստեղ որ կայացել են։ Եկեղեցական ժողովները մտիկ ստեղ են նստել։ Իսկ հետո որ բարձրացել են վերանորոգել են սատը բաքսի է։ Հա։ Այսպես ժողովը։ Ժողովատեղի է։ Ոչինչ նյուն է։ Համակարգը հաջանորդագրվեր եւ լիքը լայքեր կդնեն։ Ձեր հետ է Անի Մանետ TV։ Դեռ ձեզ հետ է, որովհետեւ մենք դեռ գնալու ենք Գոշավանք։ Գոշավանք։ Այո, հարունակելի է դեռ։ Ուռա։ Ես լավ եմ ուրախացա։ Գիշեր ցերեք, ես գնացի տեղ է։ Ոնց լավ էր անցնում։ Ամենակարևորը, որ քո երազանքներն է կատարելու Աստված Պապիկը։ Հա։ Ադուց քաղցը բալը ամենամեծ ուշտավը է։ Դեթես ինչա կարծի շարժնիկա։ Գնացի։ Ես քանչ այսպես քաշվում չգնայում եմ։ Մամայի։ 65% ու կես ու կես ելել ես պապան։ Հա, բա պապան ավելի փոքր է։ Հա, նրան եմ ես նման ասում, թե հայրիկին։ Ստեյ ցունձ։